Բարև ձեզ, սիրելի քույր եղբայրներ։ Այսօր մի հետաքրքիր թեմայի շուրջ ենք ուզում խոսենք, բացահայտենք, քննարկենք, թե ինչ է ասում Աստված իր խոսքերի մեջ։ Կարդանք։ Բարև ձեզ, ես էլ ողջունեմ ձեզ, սիրելիներ։ Հիսուսն ասեց. Ես դատաստանի համար եկա այս աշխարհը, որ տեսնողները տեսնեն եւ տեսնողները կուրանան։ Եվ փարիսեցիներից ոմանք, որ նրա հետ էին, լսեցին այս եւ ասացին նրան. Միթե մենք էլ էինք կույր։ Հիսուսը նրանց ասեց. Եթե կույր լինեիք, մեղք չէիք ունենալ, բայց հիմա ասում եք, թե տեսնում ենք, նրա համար ձեր մեղքերը մնում են։ Խնդրում եմ մեկնաբանի Արկադի այս հարցի շուրջ գրված է, որ Հիսուսը ասում է եկել է դատաստանի համար, չէ՞ որ նա եկել է մեր մարդկանց փրկության համար։ Ո՞նց կմեկնաբանեք այսքան։ Իրոք սա շատ հետաքրքիր տեղ է, որ ոմանք, ասենք, ոչ խորապես են նայում սրան։ Ես կուզեի պարզաբանել, մեկտաբանել այս միտքը, այս իմաստը։ Իմ կինը Մելանյան, ոչ թե ով չգիտի, շատերը չգիտեն, որտեվ առաջի անգամ այսօր ինքը մասնակցում այս հաղորդմանը, սիրելի քույրեր և եղբայրներ, ես կուզեմ, որ մենք հասկանանք այն պահը, որ Հիսուսն ասեց, ես գալիս եմ այս աշխարհ դատաստանի համար, բայց մեկ այլ տեղ գրված է, որ ես գալիս եմ այս աշխարհ փրկության, աշխարհի փրկիչն եմ, հայրը որդուն ուղարկեց, որ աշխարհին փրկի, խաչվեց աշխարհի մեղքերի համար, աշխարհի փրկության համար, իսկ ստե կարծես հակառակն ասեմ Հիսուս Քրիստոսը, ես եկա դատաստանի համար, ունեմ սրա մեկնությունը, սրա խորը իրավիճակը, որն ա սիրելիներ, որ աշխարհը, մենք գիտենք ամեքսեն շատ անգամ անընդհատ ես խոսում եմ այդ մասին, որ Աստվածաշունչը հոգևոր շունչ է, Աստծո շունչը, եթե Աստված հոգի է, իր շունչն էլ է հոգի, իր խոսքն էլ է հոգի։ Այս աշխարհը, Քրիստոսն եկավ այս աշխարհ, մեր ներսի աշխարհը եկավ մեր մեջ, որ դատաստանի դատի մեր ներսի աշխարհը, մեր հին մարդկային բնավորությունը, դատի, դատապարտի, դրա համար եկավ ես աշխարհ, եւ հին մեղքին, հին մարդուն, հին աշխարհին մեր դատապարտելով նոր աշխարհ կառուցում Հիսուսը մեր մեջ, որի մեջ բնակվում է արդարությունը։ Սրա միտքը սա է, սիրելիներ, ոչ թե ամբողջ աշխարհին դատապարտի, աշխարհին ի՞նչ դատապարտի, աշխարհը լեզու, աշկեր, բերան, մեղք կամ սրբություն ունի, ի՞նչ ունի աշխարհը, ջուրը հոսում է իր համար, սարերը կան, բնությունը կա, եւ այլ է, աշխարհի մեղ կամ բարություն կամ արդարություն, անարդարություն չկա աշխարհի մեջ, մեր ներսի աշխարհն է խոսում Աստված մեր ներսի աշխարհի հետ։ Ինչի համար ենք մենք հասկանում մեր ներսի աշխարհի հետ է խոսում, որովհետեւ մենք հոգևոր ենք հասկանում Աստծո խոսքը, Քրիստոսն եկավ մեր աշխարհը փրկելու համար, թե չէ ներսի աշխարհը ծովին պետք է փրկի, թե լեռներին, թե բնությանը, մեր ներսի աշխարհին պետք է փրկի, սիրելի քույրեր և եղբայրներ։ Իսկ այն նրա համար, որ ասում է, ես եկա կուրերը, որ տեսնեն, իսկ տեսնողները կուրանան, կարծես թե սա էլ է մի տեսակ հակառակ Աստվածաշնչի, որտեղ Հիսուս եկավ բժշկելու համար, որտեղ Հիսուսն եկավ կուրերին տեսողություն տալու համար, ոչ ճիշտ տեսնողներին ոչ կուրացնի, դա կարծես թե կներեք արդարության համար չարություն լինի, տեսնողներին կուրացնում է Հիսուսը, ոչ էլի հոգևոր իմաստով ասում սա, սիրելիներ, տեսեք, որպեսի ավելի մանրամասը հասկանալի լինի, ես մի օրինակ հիշեցի իմ մանկության, այսինքն հոգևոր մանուկ ժամանակներում, երբ որ Հայաստանում էի դեռ, մենք ընտանիքով Հայաստանում էինք, ես անդադ հոգևոր էի խոսում, եղբայրները հանդիմանում էին ինձ, ինչ գրված է, ոնց գրված է, տենց հավատացեք, բա, եւ ես մի օր մի հատ եղբոր ասեցի, եղբայր, դու օրինակ մարմնավոր ոնց ես հասկանում, Աստվածաշունչը գրված է, որ մայրամը, Հիսուսի մայրը, Սուրբ Հոգուց հղիացավ, դու հետի մարմնավոր ոնց ես հասկանում, խնդրում եմ բացատրի, ես հասկանամ, մեկը ինքը ինձ նայեց, հետ զարմացած, Արկադի եղբայր, չես իմանում, չես հասկանում, հետի ես սրտով հոգով ընենց ուրախացա,
Ընենց ուրախությունը ապրեցի, մտածեցի Աստված այդ հայտությունը տվել է իրան, ինքը հասկանում է, ասեց շատ ուրախացա։ Որտեվ այդ ժամանակ ես նորից եմ կրկնում, արգելում էին մեզ ուրիշ հոգևոր, հասկանալ ուրիշ մտքով, ոնց գրված է կոնկրետ, այտենց պետք է հասկանանք, այտենց պետք է վարվենք ու այդպես պետք է կատարենք, մարդը ուրիշ որ գրված է։ Երբ որ ես եղբայրն ասեց, ինչա դու չես հասկանում, շատ պարզ է աղբեր ջան, ընենց ուրախացա, ասի, ասեք, էլի խնդրում եմ, բացատրեք, ես էլ հասկանամ, ոնց։ Սուրբ Հոգին երկնքից իջավ մարդ երկրի վրա, ես եղբայրն բացատրում, ու դարձավ մարդ, մարդ դարձավ, Մարիամի հետ քնեց, Մարիամը հղիացավ, ու ինքը հելավ նորից դարձավ Սուրբ Հոգի ու գնաց։ Ասեմ, դու տենց ես հասկանում, հա, բայլ ոնց, տենց ա գրված, տենց եմ հասկանում, ու ես տրտմեցի, տխրեցի, ես իրան ասեցի, լսիլ եղբայր, ամենը դե չեմ ուզում, տամ իմաստ էլ չունի անմտալու, օրինակ եմ ասում ամենից հասկանալու համար, ես իրան ասի, եղբայր, բայց կույս էր ինքը, եթե մարդ դարձա, ոնց գիրտն ասում ա, որ ինքը կույս էր, աղբեր ասում ու դա նարին բան կա, սա կուրություն ա, ես ես օրինակ ասեցի, որ կուրության վրա որ մենք հասկանանք ինչ բանա կուրությունը, սա կուրություն ա, սիրելիներ, նա կույր ա, տեսնում ա, կարդում ա, բայց չի հասկանում, հոգևոր կույր ա, Եվ, երբ որ ես նրան բացատրեցի հոգևոր հղիությունը Մարիամի, հոգևոր Սուրբ Հոգի հղիությունը Սուրբ Հոգից, ես կարծեմ YouTube-ի մեջ կարծեմ քարոզել ունեմ այդ ուղությամբ, կարակ մանգա գտնեք, մի խոսքով, երբ որ բացատրեցի իրան, ինքը չէին, չես ասեմ, ախպեր ոնց գրված ա տենց, ինքը համ կույր էր, համ չեր հասկանում, համ էլ չեր ուզում հասկանար, չէր ընդունում հոգևորը, այ Հիսուսը նման տեսնողների համար եկավ, որ կուրացներ իրաց, ինքը համ կույր էր, համ ասում էր տեսնում եմ, համ ինքը չէր հասկանում հոգևոր միտքը, խորությունը սրա, համ էլ ասում էր, ոնց պարզ ա, գրված ա, այսինքն ես տեսնում եմ, բայց կույր էր, եվ տես կույր էր մնաց, ասես է տեսնողները կկուրանան, կույր էր կմնան, իսկ լավ, ով ա, կույրը, որ չի տեսնում, բայց տեսնում ա, բերեմ օրինակ Աստվածաշնչից, ամեքսել հիշում ենք Գորս Կարաքելոցի մեջ, երբ որ եթոպացի ներքինին կարգով գնում էր, ես ա Մարկարի գիրտն էր կարդում, եւ Ֆիլիպոսը մոտենալով նրան ասեց, հասկանում ես կարդացածդ, ինքը կարդում էր, պարզ գրված էր, որ մորթվելու եկավ, մեր համար մորթվեց, մորթվելու գառի պես էր, եւ այլ, պարզ կարդում էր Ֆիլիպոսը ներքինին, բայց Ֆիլիպոսին ասես, չէ, ես կույր եմ, չեմ հասկանում, եթե մեկը չբացատրի, ես ոնց կարամ հասկանամ, ես մարմնավոր Աստված հոգևոր, Աստված հոգևոր ա խոսում, ես ոնց կարամ իրան հասկանամ, եթե մեկը չբացատրի ինձ, ինքը կույր էր, դրա համար Ֆիլիպոսը երբ որ խոսաց, ներքինի աչքերը բացվավ, ինքը տեսավ արդեն հոգևոր աշխարհը, իսկ ես եղբոր մասին, որ ասեցի, այսօր շատ տիպի, նմանատիպ մարդիկ շատ կան, և կույր, և տեսնող մարդիկ, տեսնողները դրանք է, որ չէ գրված ա ու վերջ, ուզում ես բացատրես մեկնությունը, հոգևոր հասկացողություն է դրա, ես շատերի հետ եմ ջանք արել, որ հասկացնեմ իրանց, հասկացեք, ախր չի համապատասխանում, չի բռնում մարմնավորը, կարծես թե մարմնավորը ոնց որ շնամության ա տանում, չարության ա տանում մարմնավոր գիրը, տեղեր եմ օրինակ բերել Աստվածաշնչից, ինքը չի տեսնում դա, ու ասում ա, որ ես տեսնում եմ, չէ, ոչ իման ինձ պետք չի, մի ասա, սենց ա ու վերջ, Հիսուսը այս մասին էր խոսում, որ նման մարդիկ, որ ասում են ես տեսնում եմ, սենց ա, նրանք պետք ա կուրանան, հոգու հանդեպ, ասու հանդեպ, ասու հայտության, ասու խոսքի հանդեպ կուրանում են նրանք, կույր են մնում, այսինքն կարդում են, բայց չեն հասկանում, կույրը քայլի կգնա, պատկերացնեք կույրին կառաջնորդի, ոնց կլինի դա, դա հնարավոր չի, որտեղ երկուսն էլ կգա վաղ, որ փոսը կընկնեն, նույն այս իրավիճակն ա Հիսուս Քրիստոսն ասում, որ այն մարդիկ, ովքեր որ ասում են, մենք գիտենք սենց ա ու գրով են առաջնորդում, դրանք կույր են մնալու, դրանք ովքեր որ ասում են, ես տեսնում եմ, ես վարդապետ եմ Իսրայելի, ես գիտեմ, ես հասկանում եմ, ես տեսնում եմ, դրանք կուրանալու են, իսկ այն մարդիկ ներքինի պես, այսօր շատ կա եկեղեցիների մեջ, որ ասում են, չենք հասկանում, սրա խորհուրդը որն ա, շատ անգամ զանգում են ինձի, կամ գրում են, խոսում են, սրա մեկնությունը, սրա հայտությունը որն ա, խնդրում եմ ասեք, ի՞նչ ա նշանակում սա, նրանք կույր են, և երբ որ ես բացատրում եմ, ուրախանում են, նրանց աչքերը բացվում ա, նրանք տեսնում են, այ Հիսուսը այս մասին էր խոսում, եւ շարունակության մեջ էր Մելանյան կարդաց, որ փարիսեցիներն ասում, ինչա մեկ էլ են կույր,
Հիսուսն ասեց, եթե դուք ասեիք, ես կույր եմ, մենք կույր ենք, կտեսնեիք, բայց հիմա ասում եք, տեսնում ենք, մենք գիտենք, Մովսեսն ա, դու Մովսեսի քանդում ես Մովսեսի օրենքը, եւ այլ եւ այլ, դու ասում ես, որ տեսնում եմ, այ դրա համար կույրեր կմնաք, դրա համար ձեր մեղքերը մնում են, Այս մասին ա, այս խոսքը, այս հայտնությունը, որ Հիսուսը բարի ա, Հիսուսը արդար ա, Հիսուսը ճշմարիտ ա, Աստվածաշնչի մեջ ինչ գրված ա, ճիշտ ա գրված, ճշտի հետ մեկտեղ արդար ա գրված, բայց ես, ով ինչ արդարություն սիրող մարդ ուզում եք հարցրեք, որ ոնց թե տեսնողներին Հիսուսը պետք է կույրացնի, դա արդարություն ա, բայց հոգևոր իմաստով մի քիչ առաջ, որ մենք դա բանեցինք, սխոսեցինք այդ մասին, հոգևոր իմաստով տեսնում ենք սրա մեջ արդարություն, Հիսուս Քրիստոսն ասեց, ով փնտրի նա կգտնի, Ով փնտրի, ես այս մարդիկ չեմ փնտրեմ, գրված ա ու վերջ, պետք չի ինձի, ոչ մի բան, ոչ մի ուրիշ բան, Հիսուս Քրիստոսը երբ որ եկավ աշխարհ 2000 տարի առաջ, մտավ տաճար, սկսեց քարոզել հոր արքայության մասին, բոլորը տեսնող էին դե, բոլորը տեսնող էին, ոչ մեկ չընդունեց հոգևոր հասկացողությունը, դրա համար Հիսուսին ջանք էին անում, փնտրեին, գտնեին ու կործանեին իրան, Սպանում էին, քարկոծը շատ ժամանակ ուզում էին քարկոծ էին, վերջապես խաչը հանեցին իրան, չընդունեցին, սպանեցին, իրանցից հանեցին, բայց կան նաև մարդիկ, Աստվածաշունչն ասում, որ Նիկոդիմոսը գիշերով, թեև չտեսնողներից էր, բայց ինքը տեսնում էր, մտածում էր, այսինքն ոչ թե տեսնում էր, այլ չէր տեսնում ինքը, Աստվածաշունչը չէր տեսնում ու եկավ Հիսուսի մոտ, և ինքը բժշկվեց, փրկություն գտավ, Իսկ այն մարդիկ, ովքեր ատամ էին կրճտացնում մինչև վերջ Հիսուսի վրա ուզում էին խաչեին իրանք, նրանք արդեն կույրեր մնացին, խաչելության ժամանակ հռոմեացի զինվորը երբ որ կողը խոսեց Հիսուսի, արյուն ու ջուր թափվեց, ասեց իսկապես սա Հիսուսն ա, ինչի բոլորն է չասին, հա իսկականից Հիսուսն ա, մենակ ինքն ասեց, որտև ինքը կույր էր, ինքը կույրի պես էր նայեմ, կույր իմաստը չհասկացած, չհասկանալ իմաստն ա, սիրելի քույրս և եղբայրս, որ ես կարդում եմ, բայց չեմ հասկանում, ես կարդում եմ կրակով պետք աշխարհը կործանվի ու ֆիզիկական մարմնավոր եմ հասկանում, Աստված հոգևոր է խոսում, բայց ես մարմնավոր եմ հասկանում, ես կույր եմ, ասում չեմ տեսնում, չեմ հասկանում ասում, կույր հասկացողությունը ստեղ սա է, իսկ տեսնող հասկացողությունն էլ նա է, որ իրանք իրանց դնում են տեսնողի տեղ, իրանք իրանց համարում են վարդապետներ, ոչ իրանք գիտեն մի բան, ոչ ուզում են իմանան, ոչ էլ իրանց պետք ա, որ իմանան, Աշոտ Ղազարյանի մի հատ հատված ենք տեսել, կնոջս հետ մի հատ հաղորդում էր Աշոտ Ղազարյանի կատակներից, մեր Հայաստանի դեպուտատների համար էր խոսում ինքը, որ շատ դեպուտատներ կան, որ ոչ գիտեն, ոչ ուզում են իմանան, ոչ էլ իրանց պետք ա, որ իմանան, թե Հայաստանը ոնց ապրեմ կամ ինչ ա պետք իրանց բարելավման համար, նույն սենց հոգևորների մեջ, ոչ հասկանում են, ոչ էլ ուզում են հասկանան, ոչ էլ իրանց պետք ա հասկանան, որտեղ հենց հասկացան իրանց ֆինանսին կխփի, իրանց դիրքին պաշտոնին կխփի, և այլ և այլ, դրա համար չեն էլ ուզում հասկանան, կարդ և կոնկրետ անարգում են, մերժում են և խփում են, խաչում են Հիսուս Քրիստոսին, շատ փարիսեցիներ ու դպիրներ ասեցին, եթե սրան մեկ լսենք, հռոմեացիները կգան, մեր երկիրը կգրավեն, դրա համար պետք չի, պետք էլ չի, որ լսենք իրան, միգուցե լսեին իրանց մտքերը բացվեր, բայց իրանց պետք չէր, որ լսեին, իրանց շահի համար, նորից եմ կրկնում, էլի բաներ մնաց կիսատ խոսալու, Մելանիա Միշայելնա, եթե մնաց, եթե Աստված օրհնի, շատ մոչելի հոգևոր բացատրեցիք, հասկանալի ա, օրտենք լսողներին, որ իրանք էլ հասկանան, շատերը աչքերը բացվի, շատերը լինենք կույր վիճակի մեջ, ասինքն փնտրենք Հիսուսին, փնտրենք Հիսուսին, չասենք ես տենում եմ Հիսուսին, փնտրենք Հիսուսին, որ գտնենք, ով փնտրի նա կգտնի, կուզենք, որ Աստված լիովին բացի մեր հոգու աչքերը, որ լրիվ հասկանանք, ամեն, ամեն, եւ աղոթենք լսողների համար էլ, որ իրանք էլ միաբանվենք, մեկ հոտ մեկ հովիվ առնելու աշխարհի վրա, բոլորի հովիվը Հիսուսն առնելու, շատ հնարավոր է Եհովայի վկաների մեջից էլ գտնվեն մարդիկ, որ կույր լինեն, փնտրեն, փնտրեն ասում, այ նրանց աչքերը կբացվի, նրանք կունենան Հիսուսին հովիվ, նրանք կմտնեն մեկ հոտի մեջ ու իրանց հովիվը կլինի Հիսուս Քրիստոսը,
Ամեն։ Այսքանով ավարտենք։ Ավարտենք, թող Տերը օրհնի ձեր բոլորին, օրհնում են ձեր բոլորին, աղոթում են ձեր բոլորի համար, լսողների համար, Աստված օրհնի, որ Տերը բոլորդ էլ մեր քուրու եղբայրներն եք, և Տերը ձեր համար խաչվելա։ Ամեն։